Duk dito me karaçin reportajë. Bari Jeriko. Եվս մեկ տասնամյակ եւ հայաստանցիներն ու հյուրերը կճամփորդեն հյուսիս հարավ ճանապարհով։ Հայաստանի ամենամասշտաբային նախագիծն ամբողջ թափով ընթացքի մեջ է։ Սիսիան-Քաջարան հատվածի շինարարության եւ տեխնիկական հսկողության մրցույթներն արդեն ավարտվել են։ Հիմա շինարարություն իրականացնողի մրցույթի ժամանակն է։ Այս մեգանախագծով Հայաստանի հյուսիսից հարավ ճանապարհը կկրճատվի 5-ից մինչև 10 ժամով։ Երթևեկության ծախսը կնվազի մոտ 40%-ով։ Տասնյակ կամուրջներ ու թունելներ, երբ եւ որտեղ կհասնի Հայաստանի ամենաթանկարժեք ճանապարհը։ Սա նախադեպ է Հայաստանի ճանապարհային ցանցի զարգացման պատմության մեջ։ Մի քանի տասնյակ միլիոն եվրո արժողությամբ ջրամբարներ Հայաստանում։ Ինչ կտան մեզ կառուցվող ջրամբարները։ Վեդու ջրամբարի կառուցման արժեքը շուրջ 90 միլիոն եվրո է։ Փոշորացված բուհեր, բնակելի հատվածներ, հետազոտական կենտրոններ, ակադեմիական քաղաքնախագիծը գործնական փուլ է մտել։ Երևան քաղաքում կմնան մայր բուհը, ինչպես նաև Հերացու անվան պետական բժշկական համալսարանը։ Նոր թաղամաս Երևանում մեգա շինարարությունը կտևի տարիներ։ Շինարական պրոցեսներին մասնակցում են Հայաստանի 4 խոշոր շինարական ընկերություններ։ Հյուսիս հարավ ծրագրի արդեն հաստատված նախագծերով կկառուցվի մոտ 60 կիլոմետր ճանապարհահատված։ Այդ թվում 4.7 կիլոմետր երկարությամբ կամուրջներով և 12.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ թունելներով։ Սյունիքի մարզի Բարկուշատ լեռնաշղթայի մոտ կառուցվող թունելը կունենա 8.7 կիլոմետր երկարություն։ Այս արձանագրումներն արդեն իսկ վկայում են, թե ռելիեֆային ինչ բարդության շինաշխատանքներ են իրականացվելու։ Հենց այդ բարձությունն է պետք հաղթահարել Պարսից ծոցը Սևծովին կապող միջանցքի միջազգային այցեքարտը ձեռք բերելու համար։ Հայաստանի հարավը, Լեռնահայաստանը պատրաստվում է ճանապարհաշինական մեգա նախագծի։ Հյուսիս հարավ ավտոճանապարհը տարիներ անց հյուսիսից հարավ կհասնի։ Նախագծի մաս կազմող Սիսիան-Քաջարան ճանապարհահատվածը սկսվելու է Մեծ Իշխանասարի լեռնալանջից, Շամբի ջրամբարի կողքով հատելու է Որոտան գետը։ Անցնելով Դարբաս, Լոր, Շենաթաղ գյուղերի հարակից լեռնալանջով հասնելու է Բարգուշատի լեռնաշղթա։ Տասնյակ կամուրջներ ու թունելներ, հյուսիս հարավ ավտոմայրուղու կառուցվելիք ամենաբարդ ու թանկ Սիսիան-Քաջարան ճանապարհահատվածում ենք։ Մայրուղու 60 կիլոմետրանոց հատվածը կառուցելը կարժենա 1 միլիարդ դոլար։ Պարս հաշվարկով 1 կիլոմետրի գինը կկազմի մոտ 17 միլիոն ամերիկյան դոլար։ Իմ ետևում Բարգուշատի լեռնաշղթան է։ Հենց այս լեռներով է անցնելու Հայաստանի ամենաերկար 8 կիլոմետրանոց թունելը։ Ունելով 20 րոպե երթևեկելուց հետո կհայտնվեք այստեղ M2 ավտոմայրուղում։ Իսկ մեզանից 3 ժամ պահանջվեց գործող ավտոճանապարհով Սիսիանից Քաջարան հասնելու համար։ Չնայած բարդ ռելիեֆին, ժամում միջև 100 կիլոմետր արագություն զարգացնելու հնարավորություն կլինի։ Տեխնիկական երկրորդ կարգի ճանապարհը կկրճատի երթևեկության ժամանակը մոտ 2 ժամով։ Ճանապարհի կառուցումից ոգևորված են հատկապես հարակից գյուղերի բնակիչները, օրինակ Շենաթաղում վստահ են կփոխվի կյանքի որակը։ Գյուղնի իշքան շատ բանալնի, գյուղի համար ավելի լավ ազատա ամեն ինչը, թող օկտոբերն էլի, գյուղը կզարգանա։ Լավ է, եթե ճանապարհը պատվի, լավ է, եթե չէ, մզբոտ մի քիչ դժվար է, հեռու գյուղ է, ոչ մի բան չենք կարող, մենք անենք այս գյուղը։ Անասունից բացի ոչ մի բան չեն կարում, ասեմ, մթերք բանը պանիր, մանիր շատ դժվար է, կաթ շատ էժան է, եթե ճանապարհը պացվի, մզոք տա, եթե բացվի։
Տիկին Հրիփսիմեն էլ ճանապարհի հետ նպատակներ է կապում՝ սեփական տնտեսությունը հիմնելու եւ արտադրանք իրացնելու նախադրյալներ են ստեղծվում։ Ես կոնկրետ ես օրինակ մտածում եմ ելակի փոքրիկ տնտեսություն ստեղծել, կոնկրետ իմ այգում, իմ հողամասում, քանի դեռ այստեղ եմ, այդպեսի ծրագիր եմ նախատեսել։ Աստված առաջ, գոնե այդ ճանապարհը նպաստես երեխաների կարողանան օգտվել։ Սյունիքի մարզում լեռնային զանգվածները մեծ դժվարություններ են ստեղծում, իսկ գործող ճանապարհներն անցնում են հիմնականում ոլորաններով։ Խնդրի լուծումը թունելների ու կամուրջների կառուցումն է։ Ընդհանուր առմամբ Սիսիան Քաջարան մայրուղու 60 կիլոմետրանոց հատվածում կառուցվելու է 27 կամուրջ, 4.7 կիլոմետր ընդհանուր երկարությամբ և 9 թունել, 12.5 կիլոմետր երկարությամբ։ Մեզ բոլորիս հայտնի է ոլորանները, որ նույն օրը երկու անգամ անցնելիս արդեն բավականին մեծ օգնացություն է ֆիզիկական, միայն այդ խնդիրը լուծել ինքը բավականին մեծ ազդեցություն է ունենալու, այսինքն կյանքի տեմպը ավելի արագանալու, իսկ դրանից այսօր կախված է ամեն ինչ, ինչ վերաբերում է Իրան-Հայաստան ճանապարհահատվածի վրա։ Մեր խոշորագույն ծրագրերից մեկն է, որի տնտեսական ազդեցությունը միանշանակ և ուղղակիորեն անմիջապես ազդելու է Սյունիքի մարզի տնտեսական իրավիճակի վրա։ Դա երազանքի պես բան է Սյունիքի մարզում ունենալ այնպիսի ճանապարհ, ինչպիսին, որ հիմա արդեն մեկնարկում ենք։ Հայաստանի ամենաթանկարժեք ճանապարհի բարդ հատվածներից մեկը Բարգուշատի լեռնաշղթան է։ 8 կիլոմետրանոց թունելում անվտանգ երթևեկելու համար լինելու է ծխահեռացման համակարգ, վթարային գրպաններ յուրաքանչյուր 500 մետրում և մուտք դեպի ապաստարան։ Բարձրացնենք երթևեկության անվտանգությունը, անվտանգցամակարդակը, հարմարավետությունը և առհասարակ կունենանք միջազգային ստանդարտներին բավարարող նոր ենթակառուցվածք։ Սիսիան Քաջարան հատվածը այս ենթակառուցվածքի գլխավոր և առանցքային հատվածներից մեկն է, որտեղ հատկապես ու կարելի ասել հենց այս մասում է, որ մենք նոր ճանապարհ ենք կառուցելու նոր ծրագծով։ Սա նախադեպ է Հայաստանի, նորանկախ Հայաստանի պատմության, ճանապարհային ցանցի զարգացման պատմության մեջ։ Այս հատվածի կառուցումը կյանքի կոչվի Ասիական զարգացման բանկի, Եվրամիության և Հայաստանի կառավարության համաֆինանսավորմամբ։ Հզոր ենթակառուցվածքներով ճանապարհի կառուցումը կմեծացնի դեպի Հայաստան տրանսպորտային միջոցների ինտենսիվությունը մի քանի անգամ։ Մայրուղին շահավետ կլինի հատկապես միջազգային բեռնաֆխատումների համար։ Գոյություն ունեցող ինտենսիվությունը, որը 2015 թվականին եղել է օրական 2700 շուրջ 2700 տրանսպորտային միջոց, իսկ վերջերս կատարված հետազոտության համաձայնան ավելացել է 4000 տրանսպորտային միջոցի, մինչև 48 թվականը կատարված կանխատեսման համաձայն երթևեկության հոսքերը կբարձրանան և կկազմեն 10-ից 12000 օրական տրանսպորտային միջոցի, այսինքն այս փոխադրումների աննախադեպ աճը և մեր կանխատեսումները վկայում են, որ էապես կբարելավի ապրանքաշրջանառությունը, հատկապես Իրանից եկող փոխադրումները։ Բացի տնտեսական բաղադրիչից, հյուսիսհարավի այս հատվածի կառուցումը մեզ համար ունի անվտանգային և ռազմավարական առումով մեծ նշանակություն միջազգային հաղորդակցությունների մաս կազմելու համար։ Բնականաբար միակ խոչընդոտը, որը կարող է կոնկրետ խոչընդոտ հանդիսանալ զուտ ժամանակի իմաստով, դա արդեն անվտանգային է, ինչը հուսով եմ ընդհանրապես այդ խնդիրը չի լինելու այս հատվածում, և հյուսիսհարավ ճանապարհը, ինչպես որ պլանավորված է, այդպես էլ կիրականացվի։ Տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման համատեքստում գնալով ավելի է կարևորվում 560 կիլոմետր երկարությամբ հյուսիսհարավ ճանապարհի կառուցումը։ Սիսիան Քաջարան հատվածը դրա մի մասն է, որը մտնում է գործնական փուլ։ Միջազգային շինարարական 23 կազմակերպություն սպասում է մրցույթի ամփոփմանը։ Ընկերությունը, որը կշահի մրցույթը, պարտավորվելու է ճանապարհը շահագործման հանձնել 6 տարի անց։ Հայաստանի ջրամբարաշինական նախագծերում ՎԴ և ԿԱՊՍ-ի ջրամբարների կառուցումը բեկումնային նշանակություն կունենա մեր երկրի ջրային պաշարները նպատակային տնօրինելու համար։ ՎԴ-ի ջրամբարի ծրագիրն արժե 90 միլիոն եվրո, 29 միլիոն խորանարդ մետր ծավալով ջրամբարը հնարավորություն կտա ոռոգելու մոտ 2800 հեկտար անջրտի հողատարածք։ Հայաստանի հյուսիսի համար բացառիկ կարևորություն ունի դեռևս խորհրդային տարիներին նախագծված ԿԱՊՍ-ի ջրամբարը։
Նախնական նախագծով ջրամբարն ունենալու էր 90 միլիոն խորանարդ մետր ծավալ եւ ընդգրկելու էր մեծ թվով համայնքների հողատարածքներ։ Հետխորհրդային բարդ պատմությամբ այս ջրամբարի շինարարությունը մեկնարկել է։ Վեդի 90 միլիոն եվրո արժողությամբ ջրամբարը գրեթե պատրաստ է։ Արդեն 1 տարուց այն ամբողջությամբ կլցվի ջրով եւ հնարավորություն կընձեռի ողոքել Արարատյան դաշտի ցանկատարածությունները։ Վեդի ջրամբարը հավակնում է դառնալ անկախ Հայաստանի պատմության մեջ ամբողջությամբ կառուցված առաջին ջրամբարը։ Նախատեսվում է, որ այս ծրագրի հաջողավարտից հետո տարեկան կտնտեսվի մոտ 19 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա։ Ջրի կորուստները կկրճատվեն 20-25%-ով, կտնտեսվեն ջրային պաշարներ ու այլ ռեսուրսներ, իսկ Սևանա լճից ոռոգման ջրապահանջարկը կնվազի։ Նոր ժամանակներում մեր արչև մենք խնդիր դրեցինք լրացնել ջրամբարների քանակը եւ ջուր կուտակելու հնարավորությունը, այսինքն սկսեցինք նորից ջրամբարաշինության մեծ ծրագիր, բայց այսօր կարելի է խոսել արդեն դրանց գործնական իրականացման փուլի մասին։ Վեդի ջրամբարը շատ կարևոր է, որովհետև իր իշխան տակ են գտնվում Արարատյան հարթավայրի, մասնավորապես Արարատի տարածաշրջանի հողային ռեսուրսները, որտեղ ունենք բարձր ինտենսիվությամբ եւ բարձրաժեք գյուղատնտեսություն։ Այս առումով նա թույլ կտա մեզ ավելի կառավարելի դարձնել ոռոգումը այս ռեգիոնում, ինչը բնականաբար կբերի գյուղատեսական արտադրության էֆեկտիվության աճին։ Վեդի ջրամբարի շինարարության ծրագրի հետ ունենք թղթակցվող առանձին ծրագիր շուրջ 10 միլիոն եվրո դրամաշնորհի շրջանակում, որը իրականացնում ենք մեր գործընկերների հետ Էկոնոմիկայի նախարարության, մասնավորապես Վեդուի շխմանտակ ջրամբարի շխմանտակ ընկածողերում պիտի բարելավի, բարեկարգվի ոռոգման ցանցը, ինչը կբերի ջրի կորստի էական նվազեցման, բայց բացի ոռոգման ցանցի բարեկարգումից պիտի նաև օժանդակություն ցուցաբերվի գյուղացիական տնտեսություններին նոր ժամանակակից տեխնոլոգիաներով գյուղացիական տնտեսություն վարելու պարագայում։ Վեդի ջրամբարում կկուտակվի 29 միլիոն խորանարդ մետր ջուր և կլուծի Արարատի մարզի մոտ 3200 հեկտար հողատարածքի ոռոգման խնդիրը, այդ թվում անմշակ 300 հեկտարի։ Ջուրը ամբարելու են Վեդի և Խոսրով գետերից, արդեն պատրաստ են ջրընդունիչ հանգույցներն ու մոտեցնող խողովակաշարը, մոտ 10 կիլոմետր։ Վեդի ջրամբարի շինարարությունը սկսվել է 2017 թվականին։ Իրականացել է շինարական աշխատանքները Խոսրով և Վեդի գետերի սկզբնամասերում, հավաքված ջուրը թովակներով տեղափոխվում է դեպի կառուցող ջրամբարի հատվածը։ Շինարական աշխատանքը ավարտվել են։ Ավարտվել են նաև թունելի կառուցման աշխատանքները։ Ավարտվել են 36 կիլոմետրանոց ջրատարի աշխատանքները, որոնք ջուրը տեղափոխում են դեպի Արարատյան դաշտավայրը։ Ամենայն հավականությամբ ջրամբարը այս տարի կավարտվի և գարնանը մենք վիճակի կնենք, ջուրը կուտակենք և տեղափոխենք Արարատյան դաշտավայր։ Իսկ ահա կապսում 30 տարվա դադարից հետո մեկնարկել է ավելի մեծ բյուջեյով ջրամբարի կառուցումը։ Ջրամբարի կառուցման աշխատանքները դադարեցվել էին 1988 թվականի ավերիջ երկրաշարժից հետո։ Աղետից հետո փորձեր եղան վերականգնելու շինաշխատանքները, սակայն 1993-ին դրանք վերջնականապես դադարեցին։ Մինչև հիմա էլ տարածքում տեսանելի են խորհրդային շրջանի շինաշխատանքների հետքերը։ Շինարարները մոբիլիզացիոն աշխատանքների փուլի մեջ են եւ արդեն հողային եւ այլ տիպի ինժեներական աշխատանքներ սկսված են։ Կապսի ջրամբարը ենթադրում է օժանդակող հիդրոտեխնիկական կառույցների մի ամբողջ ցանց, որը հնարավորություն կտա մեզ շուրջ 920 հեկտար լրացուցիչ հողեր ոռոգելի դարձնել Շիրակի հարթավայրում եւ ավելի քան 6500 կամ մոտավորապես 6600 հեկտար հողեր մեխանիկական ջրամատակարարումից տեղափոխել ինքնահոր ջրամատակարարման թալինի տարածաշրջանում եւ այդ ցածրադիր գոտու։ Ջրամբարի կառուցումը կիրականացվի երկու փուլով։ Առաջին փուլով նախատեսվում է 3 տարվա ընթացքում կառուցել ընդհանուր 25 միլիոն խորանարդ մետր ծավալով ջրամբար, հետո ջրամբարի ծավալը կհասցվի 60 միլիոն խորանարդ մետրի։
Ծրագրի արժեքը ընդհանուր շուրջ 94.8 միլիոն եվրո, որից վարկային միջոցներն են 68.5 միլիոն եվրոն։ Մայիսի 17-ին տեղի ունեցել Կապսի ջրամբարի հիմնարկեքի արարողությունը և հունիսի 9-ին արդեն մեկնարկել է պաշտոնապես շինարական աշխատանքների մեկնարկը։ Այս պահին Կապալառուն իրականացնում է մոբիլիզացիոն աշխատանքներ և մոտ 1 ամսվա ընթացքում արդեն կսկսի շինարական բուն աշխատանքները։ Շինարարության տևողությունը կտևի մոտ 34 ամիս։ Հնարավորություն կընձեռնի Շիրակի և Ախուրյանի աջափնյա ջրանցքների իշխման տակ գտնվող շուրջ 17,000 հեկտար հողատարածքների ջրապահովման մակարդակի բարձրացմանը և մոտ 2,300 հեկտար մեխանիկական ոռոգման եղանակը փոխարինել ինքնահոս եղանակով, այսպիսով խնայելով մոտ 1.3 միլիոն կիլովատժամ տարեկան էլեկտրաէներգիա։ Ջրամբարի կառուցումից հետո մոտակայքում գտնվող ջրաձոր բնակավայրի որոշ հատվածներ կանցնեն ջրի տակ, և բնակավայրը ամբողջությամբ կհայտնվի վտանգավոր սողանքավտանգոտում։ Ուստի անհրաժեշտությունը առաջացել ջրամբարի կառուցմանը զուգահեռ տեղափոխել համայնքը կառուցելով նոր և գերժամանակակից բնակավայր հենց ջրամբարի հարևանությամբ։ Վերաբնակեցման պրոյեկտը իրականացնելու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ինչպես և ջրամբարը ամբողջությամբ, բայց այս դեպքում մեր պետական բյուջեի միջոցների հաշվին, այլ ոչ թե վարկային կամ փոխարու միջոցների հաշվին, շուրջ 49 միլիարդ դրամ մենք ունենք արդեն բյուջետավորված և այս և հաջորդ տարվա համար։ Գյուղը տեղափոխվելու է այս հիմնական գյուղից արդեն իր դիմացի հատվածում, գյուղի վարչական տարածքից մոտ 2 կիլոմետր հեռու այդ հատվածի վրա, որտեղ պետք է կառուցվի այս գյուղը, որը արդեն գլխավոր հատակագիծը պատրաստ է, սա այսպես նախնական ամբողջ էսկիզն է գյուղի, որտեղ պետք է ունենանք դպրոց մարզադաշտով, գյուղի վարչական շենք, դահլիճով, որի մեջ պետք է նաև ներառված լինի գրադարան, բուժկետ, մնացած են ենթակառուցվածքները, որոնք անհրաժեշտ են գյուղում, այսպես ասենք, մշակույթի տուն կոչված ամբողջացված։ Նախատեսված է մոտ 73 տան համար, որտեղ շահառուների թիվը եղել է 76, որից 3-ը հենց սկզբնական փուլում իրանք վերցրել են, օգտվել են ԲԳՎ ծրագրից, ինչպես բնակարանների գնման վկայագրից, և այս պայմաններությամբ պետք է ունենանք 73 տան այսպես նախագծեր։ Կլիմայի փոփոխությունը ստիպում է մանրադիտակի տակ դնել ջրային ռեսուրսների արդյունավետ կառավարման խնդիրները։ Հայաստանը արդեն իսկ համարվում է սակավաճուր երկիր։ Միջազգային գնահատմամբ Հայաստանը իր ջրային ռեսուրսների պաշարով գտնվում է ռիսկային գոտում։ Բացի այս խոշոր ծրագրերից, ապագայում նախատեսվում է ևս 15 փոքր ջրամբարներ կառուցել, որոնք հնարավորություն կտան արդյունավետ կառավարել Հայաստանի ջրային պաշարները, մեծացնել ոռոգելի ցանկատարածքները և օժանդակել մեր ջրային պաշարների անվտանգությանը։ Երևանի ամենամոտ գտնվող Աշտարակ քաղաքում ակադեմիական քաղաք ունենալու գաղափարը նոր չէ։ Կառավարության այդ մտադրության մասին հայտնի դարձավ դեռ 2 տարի առաջ, երբ քննարկվում էր կրթությունը միջազգային չափանիշներին մոտեցնելու թեման։ Ակադեմիական քաղաքը նախատեսվելու է 8 պետական բու համախմբելու համար։ Այսօր կարելի է ասել, ակադեմիական քաղաքի ապագան գործնական փուլում է, որին հաջորդելու է հայեցակարգային աշխատանքների թերևս ամենապատասխանատու շրջանը։ Այս հատվածում հայ ֆիլմն է, տեխնոլոգիական մասը, տեխնոլոգիական կլաստերը լինելու է այս հատվածում, իսկ մենք այս պահին այս 2 կլաստերի մեջ տեղում ենք, և այստեղ նախատեսվում է ունենալ ամենամեծ կլաստերը, որտեղ, ինչպես ասացին, կլինի սպայական համալսարանը, միջազգային բուհերը, այս հատվածը ամենամեծ հատվածն է, և ստեղ նախատեսվում է տեղակայել այդ մնացած բուհերը։ Հայաստանի բարձրագույն կրթության ապագան նախատեսված է կառուցել այս տարածքում։ Երևանի Արագածոտնի ու Արմավիրի մարզերի մեջտեղում գտնվող այս հատվածում դեռ ոչինչ չի հուշում, որ բուհական կենտրոն, ակադեմիական քաղաք է ստեղծվելու։ Թույլ տվեք ասել, որ այս որոշմամբ նույնպես իմ համոզմամբ մենք նոր էջ ենք բացում մեր երկրի պատմության համար, որովհետև սա թերևս
ամենակարևոր եւ ռազմավարական ներդրումն է եւ ծրագիրն է, որը մենք դեռ իհարկե պետք է իրականացնենք։ Մոտ 500 հեկտար տարածքը կընդունի մոտ 44,000 մարդու։ Քաղաքի մասշտաբների մասին խոսելիս նախագծի հեղինակների խոսքում դեռ գերակշռում է մոտավորապես բառը. Ամեն ինչ առավել հստակ կլինի, երբ մշակվի հայեցակարգ։ Մեծ լայնամասշտաբ ծրագիր է, աննախադեպ երևի Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Աննախադեպությունը կարելի է դիտարկել երկու տեսանկյունից, այո, եւ բովանդակային, եւ ընդհանրապես ֆիզիկական ենթակառուցված կունենալու տեսակետից։ Շինարարական աշխատանքների վերաբերյալ հստակ պատկերացումները արդեն կարող են ձևավորվել նախ մասնագետների առաջարկները քննարկելուց եւ իմի բերելուց հետո, բացի դրանից դրանք իրենց կարտացոլումը կգտնեն արդեն սեպտեմբերին մշակված հայեցակարգի մեջ։ Մինչև 2030 թվականը Հայաստանի կրթության զարգացման պետական ծրագրի հավակնոտ թիրախավորումները, միջազգային ճանաչման գրավչության մեծացումը, օտարերկրացի ուսանողների թվի կրկնապատկումը, վարկանիշավորման աղյուսակների 500-յակում հայտնվելը ուղիղ կապվում են ակադեմիական քաղաքի ստեղծման հետ։ Երբ մենք ասում ենք ակադեմիական քաղաք, անվանումը հենց մեկ շփոթություն է ստեղծում ու թվում է, թե ամբողջովին նոր միավոր պետք է ստեղծել, որը լինելու է ինչ-որ վարչական միավոր է լինելու քաղաք։ Չէ, ինքը ուղղակի, քանի որ մասշտաբը ծավալն է շատ մեծ է ու իր մասշտաբով համեմատելի է Հայաստանում եղած որոշ քաղաքների հետ, ու հենց անվանումը քաղաք այդ մասշտաբից է գալիս, բայց ինքը չի լինելու վարչական միավոր, ինքը լինելու է ուղղակի ուսումնական կենտրոնների, գիտական ինստիտուտների, համալսարանների համախումբ։ Այս կենտրոններն իրարից որոշակի հեռավորության վրա են գտնվելու։ Սա օրինակ Հայֆիլմի տարածքն է, որտեղ տեղակայվելու է արվեստի կլաստերը։ Տեխնոլոգիական կլաստերը կգտնվի Աշտարակի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի տարածքում։ Այս հատվածում տեխնոլոգիական բաղադրիչն է լինելու, նախատեսում եմ, որ ինչպես տեխնոլոգիական բուհերը կտեղափոխվեն, այնպես նաև գիտական հաստատություններ, նաև նախատեսում են տեխնոլոգիական ավագ դպրոց ունենալ այս տարածքում։ Հիմնադրամն իր հիմնական աշխատանքները կսկսի, երբ հայեցակարգի հեղինակները գիտության պետական կոմիտեն և ԿԳՄՍ նախարարությունը ամբողջացնեն այն։ Մինչ այդ կատարվում են տեղանքի հետ կապված ուսումնասիրություններ։ Ակադեմիական քաղաքի տեղադրիչը այնպես է ընտրված, որպեսզի մոտ լինի հնարավորինս շատ մալյուղիների եւ ճանապարհների, եւ այս պահին մեր մասնագետները նաեւ գնահատում են այդ ճանապարհների թողունակությունը։ Նախատեսվում է նաեւ ունենալ երկաթգից, որը կապովի ավելի շատ մեծ հոսք դեպի քաղաք։ Երրորդ ամենամեծ կլաստերի տարածքում այս պահին որևէ շինություն չկա։ Ակադեմիական քաղաքի կառուցման համար Հայաստանը համագործակցելու է գերմանական ճարտարապետական կազմակերպության հետ։ Մեր գերմանացի ճարտարապետ գործընկերները բավականին մեծ փորձ ունեն նմանօրինակ աշխատանքներ կատարելու մեջ, նրանք և Գերմանիայում, և Չինաստանում բավականին մեծ մեգանախագծեր են իրականացրել, որոնց մի մասը նախագծման փուլում է, մի մասը արդեն իսկ հանձնած է շահագործման, և նաև մենք գնահատելով նրանց այս ոլորտում ունեցած փորձը, դրանով է պայմանավորված, որ նաև որոշել ենք համագործակցել իրենց հետ, հույս ունենք և վստահ ենք, որ այդ համագործակցությունը դրական արդյունքներ է տալու։ Ակադեմիական քաղաք տեղափոխվող բուհերը խոշորացված են լինելու ուղղվածությունները՝ տեխնոլոգիական, բժշկական, արվեստի, կրթական, ունիվերսալ։ Նախանշվել են, այո, այն ուղղությունները, որոնք տեղափոխվել են ակադեմիական քաղաք, ես արդեն նշեցի՝ տեխնոլոգիականը, կրթական, սպայականը եւ արվեստինը։ Հետևաբար Երևան քաղաքում կմնան մայր բուհը, ինչպես նաեւ բժշկական Հերացու անվան պետական բժշկական համալսարանը։ Նախատեսված է ունենալ 8 պետական բուհ։ Ոլորտի մասնագետներին ամենաշատը մտահոգող հարցը՝ ինչպես է կատարվելու ակադեմիական քաղաք տեղափոխվելու ենթակա այժմ գործող բուհերի միավորումը, արդեն պատասխան ունի։ Պետությունը կսպասի հենց բուհերի առաջարկներին։ Ուղղությունները նախանշված են, որոշակի չափանիշներ նաև պետությունը կսահմանի, նաև երաշխիքներ, նաև արտոնություններ, խրախուսման միջոցներ, և հնարավորություն կտրվի
արդեն ներքևից նաև ստանալու առաջարկներ միավորման գործընթացը սկսելու համար, երբ որ պետություններ կամ փորձում ուղակի միավորել, դրան զուգահեռ տանելով նաև բովանդակային եւ այլ քննարկումներ զուտ նախագիծը շրջանառելու տեսակետից, դա հենց բարձրացրեց այն աղմուկը, որ մասնակցային չէր գործընթացը, որ քննարկումներ քիչ են եղել, նաև այդ փորձը հաշվի առնելով այս պահին նախատեսում ենք այո հանդես գալ հայտարարությամբ առաջարկով միանալու։ Քանի դեռ որոշակի չեն բովանդակային եւ ենթակառուցվածքային հսկայական աշխատանքի ընդհատող նախագծի մանրամասները, դրանք իրականացնելու ժամկետների մասին հստակ խոսել եւս հնարավոր չէ։ Կրթության զարգացման ծրագիրը այո մինչեւ 2030 թվականն է, դա ենթադրում է, որ 2030-ին արդեն պետք է ունենանք, ես նաեւ շատ լավատես եմ, ակադեմիական քաղաք, բայց համենայն դեպս խոսակցություններ կա, որ 2025-ից կարելի է սկսել արդեն շինարարական աշխատանքներ։ Եվ թեև սա կարող է երկարացնել վերջնական արդյունքին տանող ճանապարհը, ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, ակադեմիական քաղաքը կառուցվելու է գիտակրթական համայնքի ակտիվ ներգրավվածությամբ։ Երևանում նոր թաղամաս պատկերացնելը դժվար է, բայց մենք այսօր ականատես ենք լինում շուրջ 45,000 բնակչի համար նախատեսված քաղաքային բոլորովին նոր ենթակառուցվածքներով միկրոշրջանի ստեղծմանը։ Նոր թաղամասը կառուցվում է Հյուսիս Հարավ Մայրուղու անմիջական հարևանությամբ։ Շինաշխատանքների ծավալը տպավորիչ է։ 5 միլիարդ դոլարի ներդրում։ Հենց այսքան է գնահատվել Երևանի նոր թաղամասի նախագծի ընդհանուր բյուջեն։ Այս պահին սա Հայաստանի ամենամեծ շինհրապարակն է, 140 հեկտար տարածքով։ 2022-ի հոկտեմբերի 18-ին Երևանի ավականին քննարկեց նոր թաղամասի անվան հարցը։ Այն ներառված կլինի Աջափնյակ վարչական շրջանի մեջ։ 31.5:4 ձեռնպա որոշում ընդունվեց։ Դեմ քվյարկողներին դուր չէր եկել թաղամասի օտարահունչ անունը։ Կին Ոստանյան, ինչի անունը, այս նոր թաղամասի որևէ հայկական անուն չենք էլի դնում։ Կներեք իհարկե, ինձ մի քիչ զարմացրեց, կամ մենք այդքան պատմական անձնավորություններ ունենք, որևէ մեկի անունով հնարավոր չէ։ Նախագիծն իրականացնող կողմը բացատրում է, անունն ընտրելիս Փարիզի համանուն թաղամասից են ոգեշնչվել, բայց հայաստանյան տարբերակը ճարտարապետական առումով որևէ նմանություն չի ունենալու ֆրանսիական անվանակցի հետ։ Չնայած որ ավականունի ստի ընթացքում նշվեց, թե ներդրողները ֆրանսիացիներ են, ընկերությունից հերքեցին, ներդրումն անողը հայ գործարար է։ Վերոնշյալ 140 հեկտարի վրա կկառուցվի 100-ից ավելի բազմաբնակարան շենք 45,000 մարդու համար։ Առաջին փուլով մենք կառուցելու ենք 66 շենք 43 հեկտարի վրա, այս պահին մենք գտնվում ենք շինհրապարակում մեր առաջի բնակելի թաղամասին։ Երկրորդ փուլով կառուցելու ենք մոտ 50 շենք, երկրորդ մեր բնակելի թաղամասում առաջին երկրորդ եւ կարող է երրորդ հարկերը լինեն բնակելի, ունենք ավտոկայանատեղիներ ստորգետնյա 2 եւ 3 հարկանի։ Առաջին փուլի ավարտը նախատեսվում է 2025-ի դեկտեմբերին։ Երկրորդ փուլի շինարարության համար արդեն դիմել են քաղաքապետարանին ու սպասում են շինթույլտվության, որ 2023-ի տարեվերջին սկսեն կառուցել առաջինին զուգահեռ։ Երկրորդ փուլով կմեկնարկի երկրորդ բնակելի թաղամասի եւ 500,000 քառակուսի մետր մակերեսով բիզնես կենտրոնի կառուցապատումը։ Մեր ամբողջ համալիրում նախատեսված է կառուցել դպրոցներ, մանկապարտեզներ, բազմաֆունկցիոնալ համալիր, առևտրի կենտրոն, սպորտային համալիր, դիագնոստիկ կենտրոն, ռուսկաբանական կենտրոն, ինչպես նաև ունենալու ենք 20 հեկտարայգի պուրակ, ամբողջ երկայնքով ունենալու ենք վասկուղի, հեծանվաուղի, այսինքն ամբողջը մարդու ապրելակերպի համար։ Մեր կառուցապատման տոկոսը ամենացածրն է, մոտ 25%։ Մենք միակ էկոկառուցապատողն ենք, որ ամբողջ թաղամասը լինելու է կանաչապատ տարածքներ, ջրային ավազաններ։ Թաղամասը կունենա 3 դպրոց ու առնվազն 5 մանկապարտեզ, մասնավոր ու համայնքային։ Մենք կառուցենք եւ կհանձնենք պետությանը։ Դպրոցների մասով ունենք պայմանավորվածություններ, բայց այս պահին չեն կարող դեռ ասել, որ հաստատությունների հետ են գնում բանակցությունները, բայց մասնավորները նույնպես լինելու է ինչ-որ միջազգային դպրոցի մասնակցող։ Ընդհանում են նաև
ner thagamasayin tsanaparneri et planavorman ashghatankneri. Thagamasum menk unenalu enk 12-its 15 metr laynutyamb thagamasi ner thagamasayin phogotsner yev mot 5 metr laynutyamb maythezrer. Shinarakan protsesnerin masnaktsumen Hayastani 4 khoshor shinarakan enkerutyunner. Shinaraparakum ashghatume mot 3000 mart. Որոնց թիվը մինչև երկրորդ փուլի շինարական աշխատանքների մեկնարկմանը զուգընթաց, թիվը կկրկնապատկվի։ Վարպետ Ժորան 3000 աշխատակիցներից մեկն է, 35 տարի է հավաքող փականագործ է։ Անկախ նրանից աշխատում է մեկ շենքի թե մեգանախագծի կառուցման վրա, ինքն իր գործը միշտ պատշաճ է անում։ Կապ չունի մեծ շինարարությունը, փոքր շինարարությունը, ամեն մարդ աշխատում է իր մասնագիտությամբ։ Մեկը ապալով կնակապը, մեկը արմատուրանա գործում, մեկը արմատուրանա կտրում, սարումը եւ այլ, տարբեր աշխատանքներ են կատարում տարբեր մարդիկ։ Ավելի լավ է զգում, որ քո պատրաստածը տնում է սիրուն եւ հայանվեր գործես կատարել։ Արտադրական պլանը բարձր պահելու նպատակով մենք շինհրապարակում կառուցել ենք սղոցարան, երկու քարջարդիչ ունենք եւ կառուցվել է 3 բետոնի գործարան։ Այս տեմպի շրջանակներում արտադրական պլանով մեզ մոտ այս տարվա հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին ունենալու ենք ամենացածր տեղում 8 հարկ շենքերի մասով, տեղեր ունենք, որ շատ ավելի բարձր հարկերում են գտնվելու։ Թաղամասի տարածքում կլինի մեծ պուրակ սոսի տեսակի ծառերով, այգու բյուջեն մոտ 100 միլիոն դոլար է։ Կենտրոնական այգի պուրակի նախագծման աշխատանքները կատարվել է իտալացի մասնագետների կողմից, ծառերն էլ վերում ենք Իտալիայից, իրենք պատրաստի ծառեր են։ Մոտ 1500 ծառ արդեն տնկել ենք, մինչև տարվա վերջ պլանավորվում է ևս 1500 ծառ տնկել։ Երորդ վերջին փուլով կկառուցվեն սպորտային համալիրը, առևտրի կենտրոնը եւ բժշկական կենտրոնը։ Թե երբ թաղամասն ամբողջությամբ կհանձնվի շահագործման, դեռևս հստակ չէ։ Հայաստանի շինարարական ամենախոշոր նախագծի առաջին փուլի հանձնումից հետո պետական բյուջե կվճարվի մոտ 200-ից 250 միլիոն դոլար։ Այս թողարկման համար մենք փորձել ենք առանձնացնել այն նախագծերը, որոնք տպավորիչ են ոչ միայն ծավալներով, այլև իրենց հեռահար նշանակությամբ։ Օրինակ, նավթի կամ գազի նկատմամբ պահանջարկն աշխարհում կարող է փոխվել, բայց ջուրը, որով Հայաստանն այդքան հարուստ է, մնալու է ամենապահանջված։ Ավելորդ է նշել, որ Հյուսիսարաֆը մեր երկրի համար ունի կենսական անհրաժեշտություն այս հարափոխող աշխարհում, որտեղ Հայաստանի տարածքի երկիր լինելը կունենա արդեն որոշիչ դերակատարություն։ Այսքանը այս թողարկման համար կհանդիպենք հաջորդ իրակին։